համար, որով ես ապրում եմ, որը ինձ համար ինչ որ մի արժեք ունի։ Սիրելի երիտասարդ, ինչ կա քո սրտի մեջ, որ դա արժեքավորում ես դու, որը դու ցույց չես տալիս, որը գաղտնի է։ Աստված ասում է, ես ուզում եմ այդ գաղտուկը տեսնեմ։ Գիտեք ինչ, այս աղոթքի մեջ թող սա լինի նաև խոստովանություն Աստծո առաջ։ Ինչը որ քո համար բարձր է, ինչով որ դու ապրում ես, ինչ երազանքներով որ դու ապրում ես, ինչ մտքերով որ դու ապրում ես, եւ դա կատարվում է քո սրտի մեջ, քո ներքին սենյակում, մի տեղ, որտեղ ինչքան ուզում ա դու լեցնես, ինքը չի լեցվում։ Հետաքրքիր գանձարան է, իմ սիրտը տենց է, չգիտեմ, ձերը տենց է թե չէ, ինչքան լցնում ես, չի լցվում ամարդ։ Չգիտեմ այնտեղ ուր է այդում, երևի երկրի պես մեծ է։ Ես մտածում եմ, ձեր սիրտն էլ է այդպես։ Ինչքան պրոբլեմներ, ինչքան խնդիրներ, ինչքան երջանկություններ, ինչքան արժեքներ, ինչքան հարստություններ, ինչքան մտածելակերպեր, ինչքան հասկացողություններ, ինչքան խնդիրներ, ինչքան պրոբլեմներ, ինչքան երազանքներ, հələ պատկերացրեք, դրանց վրա գումարեք դուք էլ։ Այդ բոլորը տեղավորված է քո ներքին սենյակում։ Եվ դրանից ոչ մեկ խաբար չի։ Եվ Աստված ասում է, որ գաղտուկը ես կուզեմ տեսնել, այսինքն այսօր, սիրելի երիտասարդ, դու էդի բեր բաց Աստծու առաջ։ Եվ Աստված որ գաղտուկը կտեսնե, այսինքն մինչև այսօր որ դու պահել ես, դրանով ապրել ես, Աստված ասում է, դա ի հայտ բեր, համ դիր իմ ոտքերի տակ, եւ ես հայտնապես քեզի պիտի օրհնեմ։ Եթե ուզում ես օրհնվես հայտնապես, այսինքն երևացող լինի քո օրհնությունը, շրջապատն էլ կտեսնի, սիրելի երիտասարդ, որ դու օրհնված անձնավորություն ես, կտեսնի, որ դու օրհնված ընտանիք կազմեցիր, կտեսնի, որ դու օրհնված վերջը զավակներ ծնեցիր, եւ այդ ամեն ինչը գալիս է անկեղծությունից։ Հանի քո սրտի մեջի գաղտնիքը, դիր Աստծո առաջ, քո ներքին սենյակը, ասում է, մտիր քո ներքին սենյակը, ուրիշի ներքին սենյակ մենք իրավունք չունենք մտնելու։ Մենք իրավունք ունենք մտնելու միայն մեր ներքին սենյակները։ Գիտեք ինչ, այս մի խոսքն եմ ասում եւ ավարտեմ։ Բոլոր պրոբլեմները սրանից է գալիս, որ դու ինչ որ մի բան ունես քո սրտի մեջ եւ դու դրա անունը դրել ես կյանք, եւ այդ կյանքով դու ապրում ես։ Բայց Հիսուսն էլ ասում է, ես եմ կյանքը։ Հիմա եկել է ընտրության ժամանակը։ Եթե դու ընտրում ես Հիսուսին, իրոք ընտրում ես Հիսուսին, բոլոր կյանքերը մերժվում են Հիսուսի անունով։ Համաձայն եք դուք, եղբայրներ, քույրեր։ Թող մերժվեն, թող մաքրվեն Հիսուսի անունով։ Ամեն։ Կանգնենք աղոթք։